Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը, և երկիրն անձև ու դատարկ էր, և խավար կար անդունդի վրա, և Աստված ասաց, լույս լինի։ Նա ծնվեց տիրոջ լույսից, ու իրեն պարգևած նորով իր երկրային կյանքում մաքրության ու ազնվության ծարավ շատ հոգիներ լուսավորեց ու հագեցրեց։ Լույս լուսին է։ Դեռ երկար, անսահմանորեն շատ երկար կհնչի նրա աստվածատուր ձայնը մեր ունկերում, մերթ դառնալով աղոթք ու պատարակ, մերթ երկնային պարգև ու սրբություն։